Ինչպես ավելի վաղ տեղեկացրել են օրերս երկչուի Սոնա Ռուբենյանը գտնվում էր Դուբայում, այնտեղ կայացավ հայկական հարսանիք, որին ելույթ ունեցան հայկական շոու-բիզնեսի ներկայացուցիչներից շատերը։ Երկչուին այնտեղ էր մեկնել ամուսնու Էմիլի հետ, նա նաև հրավիրված էր հյուրերի շարքում։ Սոնան ելույթ է ունեցել Գարիկի հետ, որից հետո լուրեր տարածեցին, որ երկչուհին հղի է։ Այդ տեղեկությունը հաստատել են։ Սթարնյուզ.մի աղբյուրները վստահեցնում են, որ երկչուհին հղի է։ Հիշեցնենք, որ Սոնան ու նրա ընտրյալը Էմիլը ամուսնացել են նոյեմբերի 27-ին։ Զույգի շքեղ հարսանիքը տևական ժամանակ քննարկվում էր հասարակության շրջանում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։